Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այսօրվա մեր հուշագրի ստորագրումը եւ, ну, ըստ էության, հա, մամլո ասուլիսը նվիրված է այն գործընթացներին, որոնք գեներացվում են թե Հայաստանում, թե Հայաստանի շուրջ, եւ այս կոնտեքստում Կամուրջ քաղաքացիական նախաձեռնությունը եւ Հայաստանը ես եմ նախաձեռնությունը, Հայաստանը ես եմ նախաձեռնության մասով պարոն Սարգսյանը ավելի մանրամասն կասի, որոշում ենք ընդունել հետամուտ լինելով մեր որդեգրած եւ հայտարարված սկզբունքների, իսկ իրենք հետեւյալն են. առավել քան աշխատել եւ նպաստել այն խնդիրների լուծմանը եւ այն մարտահրավերների լուծմանը, որոնք այսօր առկա են Հայաստանում։ Կարելի է երկար, հա, խոսել, թե ինչ խնդիրներ են, ինչ խնդիրների շուրջ է լինելու մեր համագործակցությունը հուշագրի ներքո, հա, բայց դրա հետ մեկտեղ մենք, եւ ես, եւ համահիմնադիրները Կամուրջ քաղաքացիական նախաձեռնության, մենք շատ լավ հասկանում ենք, որ այո, հոսքերի ժամանակը անցել է, եկել է ժամանակը գործելու։ Գործելու ամենալայն առումով։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ թե հուշագրի ստորագրումը, թե առհասարակ, հա, Կամուրջ քաղաքացիական նախաձեռնությունը վերքաղաքական է, վերկուսակցական է, ոչ մի առնչություն, ոչ մի քաղաքական կամ կուսակցական, հա, նամանավանդ գործընթացների հետ կապ չունի։ Ըստ էության, արվում է այն, ինչի մասին բազմաթիվ անգամ խոսվել է, ինչի մասին հասարակության մեջ արդեն տևական ժամանակ, գիտեք, ոնց որ սենց տրամադրություններ են գեներացվել։ Եվ այդ տրամադրությունները հետևյալն են, որ հնարավոր եւ անհնարին բոլոր մեթոդներով փորձել սոցիալական, ինչու ոչ, տնտեսական, ինչու ոչ, բարոյահոգեբանական, սա էլ է շատ կարևոր, խնդիրները, որոնք այսօր մեր առջև, մեր բոլորիս առջև կանգնած են, այդ խնդիրների լուծման ճանապարհների եւ ամենակարևորը, իրականում առանց, հա, երկար բարակ սենց ինչ-որ խոսքերի, որովհետեւ ցավոք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ խնդիրները հնչեցվում են, բայց լուծումները չկան։ Այլ ճիշտ լուծումները կան, բայց լուծումների մասին շատ քիչ է խոսվում։